ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը, որը մեծ հույսեր ուներ, որ շուտով Հյուսիսային Կորեայի առաջնորդի հետ նախատեսված հանդիպան արդյունքում կլուծվեր այդ երկրի միջուկային խնդիրը, այսօր վստահ չի ասում նույնիսկ կկայանա հանդիպումը, թե ոչ, բայց հույսը իհարկե մեռնում է ամենավերջում։ Մինչև հաջորդ ամիս Կիմ Ջոն Ընի հետ հանդիպումը Դոնալդ Թրամփը Սպիտակ տանն ընդունեց Հարավային Կորեայի իր պաշտոնակցին և հայտարարեց, որ հանդիպան համար Միացյալ Նահանգներն ունի պայմաններ, ու եթե Հյուսիսը չընդունի այդ պայմանները, հանդիպում տեղի չունենա։ Մինչ այդ Հյուսիսային Կորեան էր հարցականի տակ դրել հանդիպման հնարավորությունը, երբ ԱՄՆ-ն և Հարավային Կորեան սկսեցին համատեղ զորավարժություններ, իսկ ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոն առաջարկեց Լիբիայի ոչով կորեական թերակղզու ապամիջուկայնացում։ Հիշեցնենք, որ Լիբիայի նախկին ղեկավար Մուամար Ղադաֆին 2003 թվականին հրաժարվեց միջուկային զենքերից, սակայն 8 տարի անց ԱՄՆ-ի աջակցությունը վայելող ապստամբության արդյունքում գահանկեց արվեց, հայտնաբերվեց լքված մի խրամատում և հրազենային կրակ ստացավ գլխին։ Արդյոք նույնը տեղի չի ունենա Կիմ Ջոն Ընի հետ, ով է երաշխավորը։ Այդ դերում փորձում է հանդես գալ Թրամփը, որն ասում է. Մենք կապահովենք նրա անվտանգությունը, այս մասին մենք խոսել ենք սկզբից, նա կապրի անվտանգ, կլինի երջանիկ, նրա երկիրը կհարստանա ու կբարգավաճի։ Hard-working and very prosperous. Տասնամյակներ տևած անվստահությունն ու փոխադարձատելությունը մի քանի օրում կամ ամսվա ընթացքում մոռանալ այնքան էլ հեշտ չէ, ասում են փորձագետները, նրանցից Ռոբերտ Մենինգի խոսքերով. Ամեն ինչ շատ դանդաղ է առաջ գնալու։ Կարծում եմ, առաջին դրական քայլը կարձանագրի Թրամփի ու Հարավային Կորեայի նախագահ Մունի միջև հանդիպումը։ Իսկ հանդիպումից հետո Հարավի բարձրաստիճան պաշտոնյաներից ոմանք ասել են, թե Կիմ Ջոն Ընի և Դոնալդ Թրամփի միջև նախատեսված բանակցությունները տեղի կունենան 99.9% հավանականությամբ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։